Հայաստանի ֆոնդային բորսայում զանգի հնչեցման հերթական արարողությունն է։ Հայաստանի կառուցապատման ոլորտի առաջատար ընկերություններից Ռենշինը համալրում է ցուցակված ընկերությունների շարքը։ Ռենշինը, որը հայտնի է իր կողմից իրականացվող նախագծերում նորարար մոտեցումներով և միջազգային լավագույն փորձի ներդրմամբ, այս քայլով ազդարարում է զարգացման նոր փուլը։ Ընկերությունը մուտք է գործում կապիտալի շուկա, հիմքում ունենալով թափանցիկության, հաշվետվողականության և ներդրումային նոր հնարավորությունների ստեղծման սկզբունքները։ Այս պարտատոմսերի տեղաբաշխումը Ռենշին ընկերության համար երկարատև ռազմավարության արդյունք էր։ Սա մեր առաջին պարտատոմսերի տեղաբաշխումն էր կապիտալի շուկայում, և մենք հպարտ ենք, որ ամբողջությամբ տեղաբաշխվեց։ Սա վկայում է ներդրողների վստահության մասին Ռենշինի, նրա ծրագրերի, ռազմավարության նկատմամբ։ Ռենշին ընկերությունը ինքը շատ հայտնի պրեմիում դասի ամենաբարձրակարգ շինարարական ոլորտը ներկայացնող ընկերություններից մեկն է, որոնք Հայաստանի ֆոնդային բորսայում գրեթե բացակայում են։ Ըստ էության մեր համար սա կարևոր էր, որովհետև մի նոր ոլորտ մուտք գործեց կապիտալի շուկա և իր պարտատոմսերը արդեն շրջանառվում են Հայաստանի Հանրապետության կապիտալի շուկայում։ Այն ներդրողները, ովքեր ինչ-որ պատճառներով չհասցրեցին մասնակցել տեղաբաշխման ընթացքում, հիմա շատ լավ հնարավորություն ունեն դա անելու արդեն երկրորդային շուկայում, բորսայում արդեն գնումներ կատարելով, և հատկապես մանրածախ ներդրողները դա կարող են անել շատ հեշտությամբ մեր My Invest ներդրումային հարթակով։ Ընկերության անվանական, արժեկտրոնային, դրամային և դոլարային պարտատոմսերը ցուցակվում են երկրորդային ցուցակում հետևյալ պայմաններով. 2 միլիարդ 300 միլիոն ՀՀ դրամ ընդհանուր անվանական ծավալով, 1 միլիոն ՀՀ դրամ անվանական արժեքով, տարեկան 12% արժեկտրոնային եկամտաբերությամբ և 36 ամիս շրջանառության ժամկետով 2300 հատ, 10 միլիոն ԱՄՆ դոլար ընդհանուր անվանական ծավալով, 10 հազար ԱՄՆ դոլար անվանական արժեքով, տարեկան 8% արժեկտրոնային եկամտաբերությամբ և 36 ամիս շրջանառության ժամկետով 1000 հատ և 10 միլիոն ԱՄՆ դոլար ընդհանուր անվանական ծավալով, 10 հազար ԱՄՆ դոլար անվանական արժեքով, տարեկան 8,5% արժեկտրոնային եկամտաբերությամբ և 60 ամիս շրջանառության ժամկետով 1000 հատ։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր ներդրողներին, տեղաբաշխող Ամերիաբանկին և Հայաստանի ֆոնդային բորսային մեզ վստահելու համար։ Մենք վստահ ենք, որ սա երկար համագործակցության սկիզբ է։ Կառուցապատման ոլորտում շուրջ 25 տարի գործող ընկերությունում, որն իրականացրել է շուրջ 1 միլիոն քառակուսի մետր բարձրակարգ կառուցապատում, նախատեսում են առաջիկայում ևս հանդես գալ նոր թողարկումներով։